تیور اون لبران تر لبران ما مدنی داشتن انسان رو به آرش شکابوک میزن نکیم دانه داره که چاپه لزم چند شمسیه بایان اسمی چی شاکاری پاونا بیزنه شاکاری پاونا بیزنه اولا یرک و یرک و روشت سازده همار رو իսկ ճնշումը սեղել է 160 վրա, որը ինձ համար 300 վրա, իրենք առաջարկել են թերապևտիկ ընդունոց կամ կատարել ներարկումներ, գլուկոզա և այլ տեղամիջոցներ, որից ես հրաժարվել եմ, քանի որ ես իմաց չեմ տեսնում ստեղնաստել և դեղորայք ընդունել, նույն ավանականությամբ ես կար այդ ունանստեի հանգիստ հացով տեին։ Ինչը վերաբերվում է խնդրին, ես օրընտրի հայտնի է դարձել, որ անցի 17-ին իմ հարցով պաշտպանության նախարարի տեղակալներից մեկը, գիտեմ կոնկրետով, քննարկում է իրականացնելու իրավաբանական վարձության և մարդու իրավունքի պաշտպանության հարցերով զբաղվող, ինչ ասես պաշտոնը լավ չեմ իմանում, կամ բաժնի պետա, կամ նախարարի օգնականնա, որի արդյունքների մասին զեկուցվելու է նախարարին և ընդունվելու է համապատասխան որոշում։ Ես ևս իրենք են հորդորը, որ ես դուրս եմ ազատուղից, ընդորոշումը տեղեկացել են նաև այն մասին, որ մարդու իրավունքի պաշտպանության հարցերով զբաղվող այդ պաշտոնատարանձը զեկուցակիրը ավճիշտ ուսումնասիրությունը ավարտելով զեկուցակիրը ներկայացրել պաշտպանության նախարարին, որում նշել է, որ 15-ը այդ զորացրման գումարը պարտադիր պետք է վճարվի, քանի որ այդ հարցում մարդու իրավունքի պաշտպանի կողմից հայտնած իրավական դիրքորոշումը ճիշտ է, իսկ շաբաթ օրերով պետք է հարցը լուծվի դատական կարգով։ Ես այդ գումարին արդեն 5 տարի է սպասում եմ, բացի դրանից 4 ամիս առաջ մարդու իրավունքի պաշտպանը հենց այդ որոշումը տվել է և ըստ էության բավական ժամանակ է անցել, ու ասենք իմ կողմից Երևակայի կշղատատված է այն, որ որևէ ժամկետների առումով ես զիջումների գնալու եմ ծանգություն եմ և պարտավոր էլ չեմ, որևէ դեպ ըստեղությամբ մեղավորը ես չեմ այդ հարցում, դե տեսնենք, ես ույսով եմ, որ ի վերջո արդարությունը վերականգնվի հետուց ուշացումով, սակայն կվերականգնվի, երբ որ կլինի որոշումը և ես դրանքը ծանոթանամ և կստանամ դրա պատճենը, որ իրավունքն եմ, քանի որ այդ որոշումը վերաբերվում է ինձ և տեղեկատվության ազատության մասին օրենքի համաձայն, այն պետք է իմ պահանջի դեպքում ինձ տրամադրվի և երբ որ ես համոզվեմ, որ այդ որոշման մեջ ամեն ինչ նշված է այնպես, ինչպես պետք է նշված լինի, ես նույն պահին կդադարեցնեմ իմ ասելու։